Bonsoir, Jérôme. Ons spiel. Zart nu om je baras moeilijk. Daar, Jari. Jari, ik heb een keer haast gereden. Ja, maar ik heb een keer haast gereden. Ik heb een keer haast gereden. Waarom zijn jullie school gaan halen? Pap. Ne zaman arıyorsun Azart ne? Ne Jonas? Ne bunu çeken? Desem eşe armanın çeli bari bunu. Gidesin kız iş kılım korudu. O iş kım. Ab ne bunu çeken? Linka teknik kent pet kapırır. İsa armanın kıgına o kamar ben teknik kapırı ha? Çay tümü berle bana pet kapırı. Bacı gitem yer papırılı. Գացավը տան, շուտով կգա։ Արև ես։ Պարող Ազենյան, սպասեք, կարող ատի Կիշեկոյանի մոտ մարդ լինի ես։ Մի ժոպե։ Հարգելի տիկին Շեկոյան, պարզվում է, որ պատենտավորման վարչությունից հետաքրքրվել են ինձանով և պարզվում է, որ դուք նրանց որոշակի պատասխան եք տվել և այս պատմության մեջ ամենահետաքրքրականը այն է, որ դուք ինձ այդ մասին տեղյակ չեք պահել։ Ուսուցիչ Ղազարյան։ Այո։ Այդպիսի բան չկա։ Այդպիսի բան կա, տիկին Շեկոյան և ձեր քարտուղարուհին տվեց ինձ այդ ինֆորմացիան։ Իհարկե նա այնքան հիմար, որ չի հասկանում, թե ինչ բան է պատենտավորման վարչությունը, բայց այնուամենայնիվ։ Ինչ եք ուզում ինձանից։ Դուրս եկեք այստեղից։ Այդպես ուրեմն։ Լավ։ Ես հենց հիմա կգնամ պատենտավորման վարչություն և եթե պարզվեց, որ դուք ինչ-որ բան եք պատասխանել նրանց, ես չգիտեմ դեզ ինչ կարեմ։ Դուք այստեղ ուսուցիչ եք աշխատում, ոչ թե ահաբեկիչ։ Այստեղ օդը այնքան թունավոր է, որ վախենում եմ ուղեղից բջիջները մեռնեն։ Հատ տվեք ասում, որ այս ամեն ինչը ծյուրի մացություն լինի։ Իմիջանոր ծովա, ուզում եմ լուսավորել ձեզ և ասել, որ պատենտավորման վարչությունը դա քրեակատարողական հիմնար չէ և այդեղ մարդկանց չեն պատժում։ Այդ վարչությունը նրա համար է, որ գյուտարարը իր գյուտը ներկայացնի այնտեղ և եթե այնտեղ ճշտում են, որ իրենից առաջ այդ գյուտը չի հայտնաբերվել տվյալ գյուտարարին, տալիս են, այսպես ասաց, հեղինակային իրավունք, Սոֆա։ Ես հենց հիմա շտապոգնություն եմ կանչում։ Չէ, Միլեն, պետ չի։ Լևոն, ինչը չէ տեսել ես քեզ, արեսիտ գույն չկա։ Միլեն, ասում եմ ամեն ինչ նորմալ է, ուղղակի դու մի բաժակ ջուր բեր։ Վեմ խնդրում եմ, հայնց դեսի, այդ նորմալ չի, հասկանում ես չի կարելի տենց։ Միլեն, ամեն ինչն էլ նորմալ է, ուղակի ինկել եմ դրանից ացավում։ Ինկել ես? Հա, էրեք, մուտք մտնելուց չգիտեմ ինչ էր, ընգավ ոգքից տակ ու սխացի ինգա աստիճաններից։
Լևոն, ես ինչը։ Լևոն, ես ինչը։ Ինչ ես շշմած վրես նայում, գիտես ինչքան եմ ջղայնացած վրետ։ Ես ուզում եմ տուն գնամ, շատ եմ խնդրում։ Ինչքան ես սիրում նույն երգը երգել, ես քեզ արդեն ասել եմ։ Բայց դուք քանի օր նույն բանն եք ասում, ու ինձ չեք տանում, հիմա մամաս անհանգստանում է։ Մամա չի անհանգստանում, ես զանգել եմ իրան ասել եմ, որ դու իմ տանն ես։ Բա մամաս ինչ ասեց։ Արդեն շատ ես խոսում, լիքը գործ կա անելու, անցի գործիդ, ես քեզ արդեն ասել եմ ինչ անես։ Ես պիտի մամայիս հետ խոսեմ։ Արի անցի գործիդ, դավայ։ Sé que mi vida ya está perdida.